Հունվարի 31-ի գիշերը մահափորձի հետևանքով վիրավորված նախագահի տեկնածու Պարույր Հայրիկյանը երկու շաբթի կհայտարարի։ Նախագահական ընտրությունները հետաձգելու անհրաժեշտություն տեսնում է, թե ոչ։ Այդ մասին Հայրիկյանը տեղեկացրեց այսօր հիվանդանոցի միջազգում լրագրողների հետ ունեցած ճեպազրույցում։ Ինչպես հայտնի է, ընտրությունը երկշաբաթյա ժամկետով հետաձգելու անհրաժեշտություն առաջանում է նախագահի տեկնածուներից մեկի համար անհաղթահարելի խոչընդոտներ առաջանալու դեպքում, իսկ այդ խոչընդոտների չվերացման պարագայում նշանակվում է նոր ընտրություն, նշված երկշաբաթյա ժամկետը դրանալուց հետո 40-րդ օրը։ Երեկ վիրահատված Պարույր Հայրիկյանը այսօր արդեն քայլում էր, քայլելով դուրս եկավ շտապօգնության և վերակենդանացման բաժանմունքից, մոտեցավ բաժանմունքի դռների մոտ հավաքված լրագրողներին։ Ինչպես եք զգում։ Լավ եմ, բժիշկների սպասածից ավելի լավ։ Թերապիալ չեմ խաղա։ Ես կարծում եմ, որ երբ որ այդ զտիշները հանելու վերքի զտիշները հանվեն, դրանից հետո նույնիսկ մտածում եմ միանալ ձեզ ընդհանրապես։ Ես ընտրությունների հետաձգելու իրավունք ունեմ։ Եվ իմ կյանքում առաջին դեպքն է, երբ ինձնից է կախված ընտրությունները հետաձգել, թե ոչ։ Ընտրությունը ժողովրդավարական գործընթաց է։ Մնացածի մասին ես երեկ վաղը չեմ իսօրը կասեմ։ Վաղը չեմ իսօրը կասեմ։ Պարույր Հայրիկյանի դեմ մահափորձ, հիշեցնենք, իրականացվել էր տպագրիչների փողոցում գտնվող իր բնակարանի մոտակայքում։ Այսօր նա հայտարարեց, որ սկսում է հիշել իր վրա կրակողի դեմքը և կարծում է, որ նա հայ չի եղել, հայկական դիմագծեր չի ունեցել։ Հայրիկյանը ռուսական իմպերիալիստական ուժերին է կասկածում իր մահափորձը կազմակերպելու մեջ և համոզված է, որ իրեն սպանելու նպատակ են ունեցել։ Ինձ համար շատ մտահոգիչ է, որ այդ այլանդակը, այդպես ասեմ, չեր խոսում, ոչ մի բառ չխոսեց։ Նույնիսկ եմ պահին, երբ ասենք, եթե որ ինքը ճգնում էր, որ ես դադարեցնի այդ շարժումները, ոնե մի բառ կասեր, արա կամ մի բան, ոչ մի բառ։ Ես ենթադրում եմ, որ դա հայ չէր, մի քիչ էլ կար այդ բանը, ենթադրում եմ, որ ով էր հայ չէր, բոլոր պետությունները ունենում են այդպիսի ծառայություններ հատուկ նպատակների համար, երբեմն էլ պետություններ չեն ունենում, այլ լինում են կազմակերպություններ։ Այս անողները բնականաբար ինչպես միշտ իմ դեմ չի որ արել են, սա արված է բոլորիս դեմ։ Այս տվյալ փուլում իրենք նաև մի գործնական նպատակ են հետապնդում, խախտել մեր ժողովրդի, մեր պետության ընդհացակարգը, խախտել և իհարկե ոչ հոգուտ մեզ։ Դուք կասկածում եք ռուսական հատուկ ծառայություններին, եթե ասեմ, ասում եմ, ռուսական իմպերիալիզմը եղել է և մնում է մեր հիմնական թշնամին։ Մենք իրենց համար չկանք, կանք միայն ֆորպոստ։ Հայկական երկաթուղին վերանվանեցին Հարավկովկասյան, այնքան Հայաստանան ու լսել չեմ ուզում։ Այս բոլորը պետք է վերջացնել։ Ռուսական իմպերիալիզմ է, որ մտածում է, որ Հայաստանը, հայ ժողովուրդը երբեք չպետք է հզորանա, որովհետև եթե հզորացավ, ապա այս տարածքներից իրենց ոտը պիտի քաշի։ Իսկ ես այդպես չեմ կարծում, հզոր Հայաստանն էլ կարող է Ռուսաստանի հետ ընդհանուր արժեքներ ունենալ ու միասին աշխատել, բայց այդ արժեքը չպիտի լինի Ռուսաստանի իմպերիալիստական ուժերի բացահայտ և քողարկված շահերը։ Պուտինին ձեռնտու չէ Հայաստանի ազատ և արդարընտրությունները։ Պուտինի մասին ես չեմ խոսում։ Ռուսական իմպերիալիզմը կարող է լինել Ստալինի տեսքով, կարող է լինել Աթարբեկյանի տեսքով, կարող է լինել որևէ մեկի տեսքով։ Ես խոսում եմ ավելի ընդհանուր։ Ներքին թշնամին թշնամի է դառնում այն ժամանակ, երբ ունում է դրսինի գործակալը։ Ինքնին ներքին թշնամի չկա, կա դրսի թշնամու գաղտնի գործակալ։ Աթարբեկյանը ինչ էր, հայ էր, այսինքն ներքին թշնամի չէր, նա ռուսական իմպերիալիզմի ներկայացուցիչն էր, որ եկել էր Հայաստան հայ մտավորականությանը վերացնել։ Որևէ հայ չի կարող նույնիսկ գաղափարական հակառակորդ իրեն ինքնորոշման գաղափար մատուցող մարդու նկատմամբ թշնամաբար տրամադրել, դա բացառվում է։ Ինքնորոշման սկզբունքը թշնամի է օտար նվաճողի համար։ Պարույր Հայրիկյանը խստորեն դատապարտեց այն տեսակետները, որ իր վրա ընդամենը վախեցնելու համար են կրակել։ Որ դա իրականում կրակոց չէր, այսինքն այնքան լավ մասնագետ էր վախեցնողը, որ հերթականդակից կրակում էր փամփուշտին ուղղորդում, որ ոսկորները չվնասելով թևից տակից դուրս գա։ Ես նրանց ուղղակի մաղթում եմ, որ երբեք իրենց կյանքում իրենց որևէ մեկը այդպես չվախեցնի։ Ես նկատում եմ այն ողորմելիներին, որ ասում են ընդհանրը վախեցնելու համար է։ Եկել էին սպանելու և սպանելու ձեր ինքնորոշման իրավունքը։ Սա ինձ չի վերաբերում, կրակել են ձեզնից յուրաքանչյուրի վրա։ Լավանում եմ, այդ ուղղությամբ մտահոգություն մի ունեցեք։ Ինչ վերաբերում նրան, չեմ վախենում, որ նորից կրկնվի, դա բոլորիս մտահոգող երևույթ է, իհարկե մենք պիտի նվազագույնի հասցնենք։
Բայց որ ին միջոցով պիտի փորձեն Հայաստանին տերորիզմի ճիրաններում հայտնված երկիր այդպիսի հույսեր պայպայոները թող ինձ դրբից հիաստափվեն։ Նախագահի թեկնածուն փոխանցեց, որ երևի արդեն պարտավոր է օգտվել թիկնազորի ծառայություններից, քանի որ չեն բացահայտվել նրանք, ովքեր այս ամենը կազմակերպել են։ Իսկ հետևախություն ունեք, որ կարոզարշավի հետաձգում կարող լարվածությունը ավելի խորացնել եւ նոր միջավայր դարձնել։ Լարվածություն չկա։ Կա տերորիստական ակտ, ոչ մի լարվածություն չկա եւ իմ մասով Հայաստանում լարվածություն չի ավելանա։ Եթե դու սիրում ես քո հայրենիքը, դու չպետք է քեզ վերաբերող մանրուքները, նույնիսկ եթե դրանք հետագայում կարող են անդրադառնալ ամբողջ ժողովրդի վրա, այն տեսանկյունով մատուցես, որ դա համարվի ողբերգական մի երևույթ, կյանքը դադարեցնող։ Ասենք ինձ խփեին էր դրանից ինչ էր փոխվելու։ Փոխելու էր միայն ընտրության ժամանակահատվածը, որը պետք է երևի ինչ որ ուժերի, որ հետին հաշվարկով տեսան, որ իրենք սխալվել են, չեն առաջադրվել։ Սա իմ գաղափարը չի, երևի երեք նշել եք, կարո Եղնուկյանը դա ասել, որ ես տրամաբանական եմ համարում։ Լավ լինենք, հա։ Իրենք չեն առաջադրվել, հաջողություն։ Ավելեմ, որ ազգային անվտանգության ծառայությունը դեռ չի տեղեկացնում կասկածյալների որոշակի շրջանակ կա թե ոչ, հայտնի է, որ Հայրիկյանի մահափորձի գործով մի քանի վարկած է մշակված, որոնցից յուրաքանչյուրը քնչական խմբի կողմից ստուգվում է, պաշտոնապես չի հաղորդվում նաև, թե կոնկրետ որոնք են հնարավոր վարկածները։